Հայկական բանակի կազմավորման 27-ամյակի նվիրված միջոցառում Վաշինգտոնում Միացյալ Նահանգներում Հայաստանի դեսպանատանը նշվել է հայոց բանակի օրը։ Տասնյակ երկրների ռազմական կցորդներ եւ բարձրաստիճան հյուրեր անձամբ են եկել շնորհավորելու հայկական զինուժի կազմավորման տարեդարձը։ Իր ելույթում Ամերիկայի Միացյալ Նահանգների պաշտպանության նախարարի փոխտեղակալ Լորա Քեյ Քուպերը նշել է, որ Միացյալ Նահանգները մտադիր է խորացնել Հայաստանի հետ կապերը պաշտպանության եւ անվտանգության ոլորտում, ընդգծելով հատկապես միջազգային խաղաղապահ առաքելություններում Հայաստանի ակտիվ մասնակցության ու պատրաստակամության փաստը։ Ելույթներով հանդես են եկել նաև Ամերիկայի Միացյալ Նահանգներում Հայաստանի դեսպանության ռազմական կցորդը, Հայաստանի դեսպանը և այլոք։